Սիրելի հայրենակիցներ, թվում էր, թե Հայաստանի իշխանությունների անօրինակ հանցավոր ու ավազակաբարո բնույթի մասին ասված է ամեն ինչ և դժվար կամ գրեթե անհնար է որևէ նոր բան ավելացնել։ Սակայն մի ցնցող նորություն ցրում է այս տպավորությունը և հնարավորություն տալիս խնդիրը դիտարկել բոլորովին մի այլ տեսանկյունից, լիարժեք դարձնելով իրականության մինչ այժմ ձևավորված հասարակական ընկալումը։ Ես նկատի ունեմ Վիկիլիքսի աղմկահարույց հրապարակումները, որոնցից պարզվում է, որ Հայաստանի իշխանական համակարգի էությունը մեզանից շատ ավելի լավ, կրկնում եմ, մեզանից շատ ավելի լավ հայտնի է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այսինքն Երևանում հավատարմագրված ամերիկյան դիվանագետների կանոնավոր, բարեխիղճ ու մանրակրկիտ զեկուցագրերի շնորհիվ ԱՄՆ-ի կառավարությունը կատարելապես տեղյակ է եղել, որ առաջին 2008 թվականի նախագահական ընտրությունները ոչ միայն բացարձակապես չեն համապատասխանել միջազգային չափանիշներին, այլև ընդհակառակը ուղեկցվել են լայնածավալ ընտրախախտումներով, լցոնումներով, ընտրակաշառքով, բռնություններով, վարչական ռեսուրսների օգտագործմամբ, քվեարկության մասնակիցների թվի ահռելի ուռճացմամբ, թեկնածուների համար անհավասար քարոզչական հնարավորությունների ստեղծմամբ, որոնք էականորեն ազդել են ընտրությունների արդյունքների վրա։ Մասնավորապես ամերիկյան դեսպանատան գնահատականներով ես ստացել եմ ոչ թե 21.5, այլ 30-35% ձայն, ինչը նշանակում է, որ առաջին փուլում հաղթելու համար Սերժ Սարգսյանին չի բավարարել առնվազն 6-ից 11% ձայն, հետևաբար նա չի ընտրվել և օրինակարգ նախագահ չէ։ Երկրորդ, ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելությունը 2008 թվականի փետրվարի 19-ի նախագահական ընտրություններին գնահատական է տվել ԵԱՀԿ և ԵԽԽՎ խորհրդարանական պատվիրակությունների ճնշման տակ և ԵԱՀԿ անդամ որոշ երկրների միջև ձեռք բերված կոնսենսուսի արդյունքում։ Ես կրկնում եմ, այս ամբողջը ամերիկյան դեսպանատնից իրենց պետքարտուղարության ուղարկված փաստաթղթերն են ասում։ Ըստ այդմ, ԵԱՀԿ դիտորդական առաքելությունը փաստորեն չի կատարել իր բուն պարտականությունը և ընտրությունները անկախաբար գնահատելու փոխարեն, որը նրա պարտքն էր, ենթարկվել է ԵԱՀԿ անդամ երկրների կառավարությունների կայացրած քաղաքական որոշմանը։ Պատկերացրեք ինչ է տեղի ունենում։ Հսկայական առաքելություն, մոտ 300 հոգի, գալիս են դիտելու մեր ընտրությունները, իբրև թե անկախ անկողմնակալ գնահատական տալու համար, կազմում են իրենց եզրակացությունները, գալիս են ժողովի, սպասում են Եվրոպայից ինչ պիտի հրամայեն իրենց կառավարությունները, որպեսզի ձևակերպեն իրենց զեկույցը։ Էլ ինչ եք գալիս դիտելու այդ դեպքում։ Մի անգամից նստեք Եվրոպայում, ձեր զեկույցները գրեք ուղարկեք, այդքան էլ փող են ծախսում։ Ուրեմն այս ճնշման հետևանքով այդ առաքելության զեկույցում հայտնվել է ընտրությունները հիմնականում համապատասխանել են ժողովրդավարական չափանիշներին չարաբաստիկ ձևակերպումը։ Չարաբաստիկ այն իմաստով, որ այդ ձևակերպումն էր, որ Հայաստանի իշխանություններին հիմք տվեց բողոքի խաղաղ ցույցերը իշխանության յուրացման փորձ որակելու և մարտի 1-ի սպանդը արդարացնելու համար։ Իդեպ, զեկուցագրերից մեկում նշվում է, որ ընտրություններից հետո կայացած մի հանդիպման ժամանակ, որին մասնակցել են նաև ամերիկյան դեսպանատան աշխատակիցները, ԵՀԿ-ի այդ
ԵՀԿ-ի առաքելության փոխ նախագահ ասել է հետևյալը. կարծեք թե ասել է այս իշխանությունները մեր մեսիջը, մեր պատգամը սխալ հասկացան։ Այսինքն ինքն էլ ընդունում է, որ հենց այս ձևակերպումն էր մարտի 1-ի ոչռագործության պատճառը։ Երրորդ, 2008 թվականի նախագահական ընտրությունների վերաբերյալ որոշում կայացնելիս ակնհայտ ճնշման ու ապօրինի թելադրանքի ենթարկվել նաև Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը, բայց այս անգամ արդեն ոչ թե արտաքին ուժերի, այլ Հայաստանի գործադիր իշխանության կողմից։ Ըստ ամերիկյան դիվանագետների հայտարարած տեղեկությունների եւ սեփական դիտարկումների, դատարանը հակված է եղել բավարարել ընտրությունների արդյունքների բողոքարկմանը վերաբերող իմ դիմումը, բայց իր անդամների նկատմամբ կիրառված ահաբեկումների պատճառով եւ անձամբ Ռոբերտ Քոչարյանի պահանջով հարկադրված է եղել կայացնել հակառակ որոշումը։ Ահա ձեզ նաև սահմանադրական դատարան։ Չորրորդ, բացի նախագահական ընտրություններից, ես կրկնում եմ նկատի ունենալ, ինչ որ ես շարադրում եմ, սա ամերիկյան դեսպանատան գնահատականներն են, իմ խոսքերը չեն։ Բացի նախագահական ընտրություններից, զանգվածաբար ու սիստեմատիկորեն կեղծվել են նաև Երևանի կենտրոն համայնքի թաղապետի 2008 թվականի և Երևանի ավագանու 2009 թվականի ընտրությունները։ Ավագանու ընտրությունները մասնավորաբար ավանդական ընտրախախտումներին զուգահեռ ուղեկցվել են ընտրական հանձնաժողովների անդամների, լրագրողների, վստահված անձանց ու դիտորդների նկատմամբ կիրառված աննախադեպ չափերի հասնող բռնություններով։ Եվ այդ ամենի արդյունքում հանրապետական կուսակցության հավաքած ձայները ապօրինաբար ավելացվել են շուրջ 15-ից 25%-ով։ Սա ամերիկյան դիվանագետների գնահատականն է։ Հինգերորդ, Հայաստանում հաստատված իշխանական համակարգը իր բնույթով դասական ավազակապետություն է, սա իրենք են ասում, կլեպտոկրատիա, որի գլխին ավազակապետություն, որի գլխին կանգնած են Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը։ Նրանցից յուրաքանչյուրը ստեղծել է քրեա օլիգարխիկ տարրերից կազմված իր սեփական բուրգը, ինչի շնորհիվ մի քանի տասնյակ ընտանիքներ տնօրինում են երկրի համարյա ողջ տնտեսական կարողությունները, դրանք անսահմանափակորեն ծառայեցնելով իրենց անձնական հարստացման գործին և տնտեսական ասպարեզից դուրս մղելով մրցակից տարրերին ու մանավանդ ընդդիմադիր հայացքներ ունեցող գործարարներին։ Վեցերորդ, իշխանությունների հետ լիակատար սերտաճման շնորհիվ օլիգարխիան ձեռք է բերել նաև հսկայական քաղաքական կշիռ, դառնալով ավազակապետության գլխավոր հենարաններից ու ընտրությունների կեղծման ամենահիմնական գործիքներից մեկը։ Օլիգարխների դերը մեծ է հատկապես ազգային ժողովում, որում նրանք ապօրինաբար տիրապետող դիրք են զբաղեցնում, ի վիճակի լինելով ազդել երկրի գերագույն օրենսդիր մարմնի կողմից ընդունված բոլոր օրենքների ու որոշումների վրա։ Յոթերորդ, լիովին խախտված ու աղավաղված է դատական իշխանության անկախության սկզբունքը։ Ըստ Հայաստանում մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ ԱՄՆ պետքարտուղարության 2009 և 2010 թվականների տարեկան զեկույցների, որոնք կրկին կազմված են Երևանի ամերիկյան դեսպանատնից ստացված տեղեկությունների հիման վրա, դատարանները շարունակում են ենթարկվել գործադիր իշխանության ճնշումներին։ Կա ինքնապարտադրված ակնկալիք, որ դատարանները մեղավոր են ճանաչելու բոլորին, ում մեղադրանք է առաջադրված, կամ շատ դատավորներ վախենում են հաշվեհարդարից, եթե արդարացման վճիռ կայացնեն իշխանությունների համար կարևոր զգայուն գործերով։ Ութերորդ, տեղեկատվության էլեկտրոնային միջոցները, այսինքն ռադիոհեռուստատեսության բոլոր կայանները գտնվում են գործադիր իշխանության լիակատար վերահսկողության տակ։ Այդ պատճառով ընդդիմությունը հարկադրված է իր քարոզչությունը իրականացնել միայն փոքր տպաքանակով հրատարակվող թերթերի, տեսասկավառակների և հանրահավաքների միջոցով, ինչը զգալիորեն սահմանափակում է նրա հնարավորությունները հասարակական կարծիքի ձևավորման և իշխանությունների քաղաքական որոշումների վրա որևէ կերպ ազդելու գործում։ Իններորդ,
Իշխանությունները ապօրինի խոչընդոտներ են ստեղծում անգամ ընդդիմության սահմանափակ քարոզչական հնարավորությունների իրականացման համար, անհիմն պատճառաբանություններով սիստեմատիկաբար մերժելով հանրահավաքների անցկացման վերաբերյալ ներկայացված դիմումները, հանրահավաքների օրերին ոստիկանական ուժերի միջոցով փակելով Երևան մտնող մայրուղիները, ինչպես նաև հյուրանոցատերերին արգելելով քաղաքական միջոցառումների կամ նույնիսկ մամլո ասուլիսների համար դահլիճներ տրամադրել ընդդիմադիր կուսակցություններին եւ անկախ հասարակական կազմակերպություններին։ Ամերիկյան դիվանագիտական զեկուցագրերից մեկի համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները անձամբ տասնյակ անգամներ սպառնալիքներով արգելել են ընդդիմությանը դահլիճներ տրամադրել նույնիսկ Armenia Marriott եւ կոնգրես հյուրանոցների օտարերկրացի տնօրեններին։ Այս մասին այդ տնօրենները անձամբ պատմել են ամերիկյան դեսպանին, որոնցից մեկը ասել է, որ իրեն 20 անգամ են արգելել, մյուսն ասել է իրեն 10 անգամ արգելել են ընդդիմությանը դահլիճ տրամադրել։ 10-րդ 2008 թվականի նախագահական ընտրությունների եւ մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված ընդդիմության հարյուրավոր ներկայացուցիչներ իրենց քաղաքական գործունեության համար ենթարկվել են քրեական հետապնդումների եւ շինծու գործերով ու անհիմն մեղադրանքներով դատապարտվել տարբեր ժամկետների ազատազրկման։ Նրանց դատավարությունները ընթացել են օրենքի կոպտագույն խախտումներով, դատավորները ակնհայտորեն կաշկանդված են եղել դատախազների կանխակալ դիրքորոշմամբ, որպես կանոն անտեսելով պաշտպանական կողմի օրինական պահանջներն ու իրավական փաստարկները։ Դատավարությունների գլխավոր նպատակը եղել է ոչ թե արդարադատության կայացումը, այլ ընդդիմության կողմից իշխանության բռնի յուրացման վերաբերյալ պաշտոնական վարկածի հաստատումը։ 11-րդ նախորդ կետի ներքո, լույսի ներքո, խիստ հատկանշական է, որ թեև ԱՄՆ-ի ու Եվրամիության երկրների, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների պաշտոնական ներկայացուցիչները Հայաստանի նախագահական ընտրությունների եւ մարտի 1-ի իրադարձությունների գործերով ազատազրկված քաղաքացիներին երբևէ հրապարակորեն չտվեցին քաղբանտարկյալ որակումը, այդ բառը սակայն, ով զարմանալի, political prisoners, քաղաքական բանտարկյալներ եւ political detainees, քաղաքական կալանավորներ տարբերակներով նշված անձանց վերաբերյալ շուրջ 60 անգամ գործածված է ամերիկյան դիվանագետների խնդրով առարկա զեկուցագրերում։ Տեսեք, ասում են, պաշտոնապես երբեք չեն ասել, բայց երբ որ զեկուցում են իրենց կառավարությանը, հանգիստ ասում են, այսքան քաղբանտարկյալ կա, այս քաղբանտարկյալի կատվամբ այսպիսի դատավարություն է ընթանում։ Դուք ասեք, սա ինչ է նշանակում։ Այսինքն, թե այդ դիվանագետները, թե ԱՄՆ կառավարությունը անկախ իրենց պաշտոնական հայտարարություններից Հայաստանի ազատազրկված ընդդիմադիր գործիչներին անվերապահորեն քաղբանտարկյալ են համարել։ Իդեպ, մի ավելի արդեն անեկդոտիկ դեպք։ Հիշում եք, ունեինք մի մարդու իրավունքների պաշտպան, որի ինքն իրեն հպարտորեն օմբուդսմեն էր կոչում։ Ուրեմն զեկուցագրերից մեկից տեղեկանում ենք, որ ԱՄՆ դեսպանի հետ կայացած հանդիպումներից մեկի ժամանակ նախագահական ընտրությունների եւ մարտի 1-ի իրադարձությունների գործերով ազատազրկված անձանց նա նույնպես 2 անգամ քաղբանտարկյալ է կոչել։ Երբ դուք հիշում եք, երբեք հրապարակորեն չարտասանեց այդ բառը եւ երբ որ նրան դա հարցնում էին, ասում է դե գիտեք ինչ, սա իրավական տերմին չէ եւ դա չեմ օգտագործում, կամ ասում էր սպասեք դատավարությունները վերջանան, դրանից հետո ես կասեմ իմ կարծիքը, դատավարություններն էլ վերջացավ, իր մոնիտորինգն էլ վերջացավ, այդպես էլ այդ բառը նա արտասանեց միայն ամերիկյան դեսպանի մոտ։ 12-րդ նախագահական ընտրությունների ընթացքում եւ մանավանդ մարտի 1-ի սպանդից ու արտակարգ դրության հայտարարումից հետո զանգվածային քաղաքական հալածանքները բացի ընդդիմադիր գործիչներից տարածվել են նաեւ ընդդիմության համակիրների եւ անգամ հանրահավաքների սովորական մասնակիցների վրա։ Բազմաթիվ մարդիկ քաղաքական դրդապատճառներով հեռացվել են աշխատանքից,
սկսած 9 դիվանագետներից ու գլխավոր դատախազի տեղակալից, ավարտած բուհերի դասախոսներով, ուսուցիչներով և բյուջետային հիմնարկների ու մասնավոր ընկերությունների շարքային աշխատակիցներով։ Ընդդիմադիր հայացքներ ունեցող տասնյակ գործարարներ ենթարկվել են հարկային կամայականությունների ու նույնիսկ քրեական հետապնդումների, որոնց հետևանքով նրանցից շատերը կրել են ծանր նյութական վնասներ կամ ընդհանրապես կորցրել իրենց բիզնեսը։ Հաստատաբար, ձեզանից շատերի համար այս տեղեկություններն ու գնահատականները բացառությամբ թերևս որոշ մանրամասների առանձնակի նորություն չեն պարունակում, քանի որ Հայաստանի իրականության ամերիկյան պատկերացումը գրեթե լիովին բառ առ բառ համընկնում է Հայ ազգային կոնգրեսի պատկերացմանը, որը վաղուց ձեզ հայտնի է։ Դրեք երկու փաստաթուղթ իրար կողք, այն ինչ ես շարադրեցի, եւ դրեք այն հսկայական փաստաթուղթը, որը կոնգրեսի պատվիրակությունը ներկայացրել էր այս երկխոսության ժամանակ իշխանության պատվիրակությանը։ Կարելի է համարել ամերիկյան այս փաստաթուղթը այդ մեծ փաստաթղթի սեղմագիրն է, ուրիշ ոչինչ, ոչ մի տարբերություն։ Բայց տարբերությունը նրանում է, թե այս իրականություններից մենք ինչ եզրակացություն ենք անում, Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ եզրակացություն են անում։ Վստահ կարող եք լինել, որ այնինչ ասված է կամ արտացոլված է ամերիկյան փաստաթղթերում, նույն բովանդակություն ունեն նաև Եվրամիության երկրների երևանյան դեսպանատներից ուղարկված գաղտնի զեկուցագրերը։ Պարզապես ամերիկացիների բախտը չի բերել, նրանց արխիվն է բացվել։ Ռուսական բոլոր արխիվները նույն պատկերն եք ստանալու, նույն իրականությունն եք ստանալու Հայաստանի վերաբերյալ։ Բայց այս ամեն ինչը նշանակում է մի բան, որ ոչ միայն Միացյալ Նահանգները, այլ ողջ Արևմուտքը ամենայն մանրամասնությամբ տեղյակ է եղել մեր երկրի ներքին կյանքի բոլոր արատավոր երևույթներին, սկսած ընտրությունների սիստեմատիկ կեղծումից ու ահավոր չափերի հասնող կոռուպցիայից, ավարտած ժողովրդավարական ազատությունների և մարդու իրավունքների համատարած ոտնահարմամբ։ Արևմուտքը քաջ տեղյակ է եղել մանավանդ, որ 2008 թվականի նախագահական ընտրություններում Սերժ Սարգսյանը չի հաղթել և իշխանությունը զավթել է բռնությամբ, բայց դա իմանալով հանդերձ որոշել է աչք փակել այդ հանգամանքի վրա և ամեն կերպ օրինականացնել ու ամրապնդել նրա իշխանությունը։ Այս դիրքորոշումը հստակորեն ձևակերպել է ԱՄՆ նախկին պետքարտուղար Դանիել Ֆրիդը 2008 թվականի հոկտեմբերին հենց Երևանում հայտարարելով հետևյալը. Հայաստանին Սերժ Սարգսյանի պես նախագահ է պետք։ Ինչը եթե փորձենք թարգմանել, ինչ է ասում այս մարդը։ Եթե փորձենք թարգմանել, ասում է հետևյալը, որ Արևմուտքին, ոչ թե Հայաստանին այսպիսի նախագահ է պետք, Արևմուտքին Հայաստանում Սերժ Սարգսյանի պես չընտրված, կոռումպացված, հանցագործ, գող, ավազակ նախագահ է պետք։ Հայաստանի ու հայ ժողովրդի որ մեղքի համար, եթե այդքան լավ նախագահ է, տարեք ձեզ նախագահ դարձրեք։ Բայց, խնդրում եմ, մի կողմ դնելով բարոյական կամ արժեքային ասպեկտները, կարծում եմ այս հարցի պատասխանը պետք է փնտրել բացառապես ռեալ քաղաքականության ոլորտում։ Այստեղ բարոյականության հարց չէ, սկզբունքների հարց չէ, բարեգործության հարց չէ, կա քաղաքականություն, դա նշանակում, եթե Ամերիկան այդպես է որոշել, ուրեմն նա ինչ որ քաղաքական խնդիր է լուծում։ Վիկիլիքսի հրապարակած փաստաթղթերի մանրակրկիտ ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ ԱՄՆ-ի կառավարության համար Հայաստանին վերաբերող ամենագլխավոր, եթե ոչ միակ խնդիրը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումն է։ Այդ թեման կարմիր թելի պես անցնում է ինչպես Երևանի, այնպես էլ Անկարայի
եւ Բաքվի ամերիկյան դեսպանատներից պետքարտուղարության ուղարկված բազմաթիվ զեկուցագրերով։ Ուստի ակնհայտ է դառնում, որ Ամերիկան Հայաստանում որևէ ուրիշ ռազմավարական հետաքրքրություն չունի, ոչ նավթ, ոչ այլ հարստություններ, չգիտեմ, ոչ ստրատեգիական դիրք, ոչ աշխարհաքաղաքական նշանակություն, բացի թերևս Ղարաբաղյան հակամարտության հանգուցալուծումը, որը սակայն Ամերիկայի համար նույնպես կարծեք թե օժանդակ ածանցյալ է մի խնդրի, որը ծառայելու է նորից հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Կարելի է ըստ այդմ վստահաբար պնդել, որ ԱՄՆ եւ ընդհանրապես Արևմուտքը, որովհետեւ այս նույն մոտեցումը կա նաեւ Եվրոմիության մոտ, որ ԱՄՆ եւ Եվրոմիությունը Հայաստանին վերաբերող որևէ այլ քաղաքական կնճռի լուծման ոլորտում այնքան ջանք ու եռանդ չեն ներդրել, որքան հայ-թուրքական հաշտեցման գործընթացում։ Կրկնում եմ, սա գլխավոր թեման է այդ զեկուցագրերի։ Գուցե ասենք փաստաթղթերից 3-ից մեկը վերաբերում է այս հարցին։ Նշելով այս ամենը, ես չեմ կասկածում, շատ ուշադիր եղեք, ես չեմ կասկածում Ամերիկայի Միացյալ Նահանգների ու Եվրոմիության առաջատար երկրների հետապնդած նպատակի ազնվությանը, կրկնում եմ, նպատակի ազնվությանը այս խնդիրը լուծելու վերաբերյալ։ Ես չեմ կասկածում։ Եվ ի տարբերություն շատերի, ամենևին հակված չեմ դրա ետևում դավադիր մտադրություններ, էգոիստական շահագրգռություններ կամ երկակի ստանդարտներ փնտրելու։ Որովհետև լիովին համոզված եմ, որ անկախ Արևմուտքի վերաբերմունքից հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը բխում է ոչ միայն միջազգային անվտանգության ու համագործակցության, այլև առաջին հերթին տարածաշրջանի երկրների ու ժողովուրդների, այդ թվում առանձնապես Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերից։ Օբյեկտիվորեն սա այն խնդիրն է, որքան կարևոր է Միացյալ Նահանգների կամ Արևմուտքի համար, նույնքան գուցե եւ ավելի կարևոր է մեզ համար, Հայաստանի համար։ Իսկ նպատակի հարցում Հայաստանի եւ Արևմուտքի մոտեցումները նույնն են, նույնը։ Թեև ակնհայտ է, որ Արևմուտքի այդ խնդրի իրականացման ճանապարհին նաև նա ունի գուցե եւ այլ նկատառումներ, որովհետեւ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելով լուծվում են նաև որոշ այլ հարցեր, ինչպես օրինակ այս Կովկասում ռուսական եւ իրանական ազդեցության թուլացումը, Միջին Ասիայից դեպի Եվրոպա էներգակիրների անխափան փոխադրման ապահովումը, կամ թեկուզ հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ Սփյուռքի ճնշման չեզոքացումը։ Սակայն միևնույն է, եթե այս նկատառումները անգամ կան, դրանք որևէ չափով չեն կարող նսեմացնել հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության շուտափույթ կարգավորման կարևորությունը, որում կրկնում ենք, ամենաշահագրգռվածը պետք է լինենք մենք ինքներս։ Հայաստանի նկատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների ու Եվրոմիության երկրների վարած քաղաքականության սխալը հետևաբար ոչ թե նրանց հետապնդած նպատակի, այլ այդ նպատակին հասնելու ճանապարհի մեջ է։ Այստեղ է, որ մենք չենք կարող հաշտվել այդ իրականության հետ։ Հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում նրանք բացառիկ խաղադրույք են կատարել իրենց իսկ կողմից ոչ օրինակարգ, կոռումպացված եւ հանցագործ համարված Սերժ Սարգսյանի վրա, հաշվի չառնելով հասարակական կարծիքի կարևորությունը եւ այդ գերզգայուն խնդիրների լուծման գործում ժողովրդի բավարար աջակցության անհրաժեշտությունը։ Հայաստանի ոչ մի նախագահ չի կարող լուծել այս հարցերը, եթե չի վայելում ժողովրդի լիակատար վստահությունը։ Արևմտյան քարոզչությունը գովեստներ ու հաջողություններ շռայլելով ամեն ինչ արել է
Սերժ Սարգսյանի հեղինակությունն ու դիրքերը թե արտաքին աշխարհում, թե երկրի ներսում ամրապնդելու համար, նրան ներկայացնելով որպես քաջ, նախաձեռնող ու լայնախոհ պետական այր, բայց մտքում ունենալով չընտրված, գող, ավազակ, հանցագործ այր։ Ավելին, քարոզչությունից բացի, սա քարոզչության աջակցություններ, քարոզչական աջակցություններ։ Քարոզչականից բացի ամերիկյան կառավարությունը Սերժ Սարգսյանի դիրքերը ամրապնդելու, նրա հեղինակությունը բարձրացնելու ուղղությամբ կատարել է նաև գործնական քայլեր, ինչի մասին մասնավորապես վկայում է պետքարտուղարությունից ուղարկված մի պաշտոնական ուշագրավ նամակ, որում Երևանի դեսպանատան աշխատակիցներին հանձնարարվում է տեղեկություններ հավաքել այն անհատների ու խմբերի մասին, որոնք քաղաքական վտանգ կարող են ներկայացնել Սերժ Սարգսյանի համար։ Ինչու՞։ Ակներևաբար այդ անհատների ու խմբերի վրա որևէ կերպ ազդելու կամ նրանցից սպասվող վտանգը չեզոքացնելու նպատակով։ Ահա ինչպիսի ծառայություններ են մատուցել Սերժ Սարգսյանին։ Կարծում եմ, ավելորդ չէ նշել նաև, որ Արևմուտքը երբեք այդպիսի անվերապահ աջակցություն չէր ցուցաբերի Սերժ Սարգսյանի նկատմամբ, եթե չունենար հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցերում որոշակի զիջումների գնալու վերջինիս հավաստիացումները։ Ժողովրդավարության եւ մարդու իրավունքների հաշվին կայացած ցանկացած գործարք, եթե ոչ կարճաժամկետ, ապա երկարաժամկետ կտրվածքով հաստատաբար դատապարտված է ձախողման։ ԱՄՆ-ի եւ Եվրամիության կողմից Սերժ Սարգսյանի նկատմամբ ցուցաբերված անվերապահ ու անհաշվենկատ աջակցությունը սա պետք է ասել ի հուսախաբություն իրենց։ Այդ աջակցությունը ոչ թե հեշտացրել, այլ ընդհակառակը անհուսալիորեն բարդացրել է նրանց իսկ հետապնդած գլխավոր նպատակի իրականացումը, ինչի վկայությունն է թե հայ-թուրքական հարաբերությունների, թե Ղարաբաղյան կարգավորման գործընթացներում ներկայումս տիրող գրեթե փակուղային վիճակը։ Այդ աջակցությունը նաև սխալ հասկացվելով Հայաստանի ավազակաբարող իշխանությունների կողմից նրանց շատ ավելի սանձարձակ ու հակաժողովրդական է դարձրել, հաղթահարելու փոխարեն ավելի ևս խորացնելով ժողովրդավարության եւ օրինականության ճգնաժամը, ինչպես նաև բազմապատկելով հայ ժողովրդի տառապանքները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրամիության երկրները պետք է հասկանան վերջապես, որ թե հայ-թուրքական հարաբերությունների ու Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը եւ թե Հայաստանի մնացյալ կենսական խնդիրների լուծումը, կոռուպցիայի հաղթահարումը, օրինականության վերականգնումը, սոցիալ-տնտեսական վիճակի բարելավումը եւ այլն հնարավոր է միայն հիրավի ընտրյալ, օրինապահ եւ ժողովրդի լիակատար վստահությունը վայելող իշխանությունների ձևավորման պարագայում։ Պետք է հասկանան նաև, որ ժողովրդավարությունը, օրինականությունը եւ մարդու իրավունքները որևէ պատճառաբանությամբ չի կարելի ստորադասել թեկուզ ամենավեհ նպատակներին, թեև մենք չէ, իհարկե, որ նրանց պետք է քաղաքականություն սովորեցնենք ու բացատրենք իրենց ազգային շահերը, ինչը պարզապես ծիծաղելի կլիներ։ Կարծում եմ սակայն, չսովորեցնելով, չբացատրելով հանդերձ, մենք գոնե իրավունք ունենք ակնկալելու, որ Վիկիլիքսի բացահայտումները նրանց վրա լուրջ բարոյական պարտականություն են դնում, այլևս Հայաստանի իշխանություններին թույլ չտալ ցինիկաբար սահմանափակելու ժողովրդավարական ազատությունները, ոտնահարելու մարդու իրավունքները, անպատիժ կերպով կողոպտելու ազգային հարստությունը, առավել ևս բռնություններ գործադրելու սեփական ժողովրդի նկատմամբ։
Դա պետք է անեն հիմա, ոչ թե ուշացած, ինչպես Եգիպտոսում, Լիբիայում, Թունիսում։ Հիմա պետք է անեն, որովհետև իրենք էլ իրենց մեղքի բաժին ունեն այս իրավիճակի համար։ Անկախ արևմուտքի վերաբերմունքից հայ ժողովուրդը որևէ կերպ մտադիր չէ հաշտվել սեփական երկրում ոչ օրինակարգ, հանցագործ, անբարեկիրթ ու ամբարտավան իշխանություն ունենալու մտքի հետ։ Վիկիլիքսի հրապարակումները նրան հայ ժողովրդին ավելի մեծ համոզվածություն ու վճռականություն են ներշնչում ավազակապետությունը հնարավորինս արագ թոթափելու և երկրի սահմանադրական կարգը վերականգնելու հարցում։ Ամենայն պատասխանատվությամբ ղեկավարելով համաժողովրդական շարժումը, Հայ ազգային կոնգրեսը մինչ այժմ ձգտել է այդ նպատակին հասնել բացառապես խաղաղ, օրինական ճանապարհով և երկխոսության մեջ մտնելով իշխանությունների հետ փորձել է քաղաքական ճգնաժամը հաղթահարել քաղաքակիրթ միջոցներով, բայց կիրթ արմատից կազմված բառերը կարծես թե խորթ են հնչում իշխանությունների ականջին և նրանք հասկանում են միայն ճնշումների լեզուն, ինչը ի դեպ նույնպես արձանագրված է ամերիկյան դիվանագետների զեկուցագրերում։ Նրանք էլ ասում են, Սերժ Սարգսյանը երբեք որևէ քայլ չի անում, մինչև ճնշումների չի ենթարկվի։ Հետևաբար, այսօրվանից մենք պետք է ավելացնենք Հիմայի ժամանակն է գալու, ես ասել եմ, սկսելա, ուրեմն, քանի որ նրանք հասկանում են միայն ճնշումների լեզուն, հետևաբար մենք այսօրվանից պետք է ավելացնենք մեր ճնշումները և առավել հաճախակի ու մարդաշատ հանրահավաքների, ինչպես նաև զանգվածային այլ միջոցառումների միջոցով ստիպենք իշխանություններին կատարելու մեր պահանջները, որոնք են առաջին, մինչև տարվա վերջ, անցկացնել արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրություններ։ Երկրորդ, ընտրություններից առաջ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում կատարել էական փոփոխություններ, նրանցում ընդգրկելով մեր ներկայացրած հայտնի առաջարկները։ Երրորդ, առաջիկա 3 ամիսների ընթացքում բացահայտել 2008 թվականի մարտի 1-ի 10 սպանությունները և քրեական հետապնդում սկսել դրանց պատասխանատուների նկատմամբ։ Չորրորդ, ազատ արձակել քաղբանտարկյալ Տիգրան Առաքելյանին և կարճել կոնգրեսի 7 երիտասարդ ակտիվիստների նկատմամբ հարուցված քրեական գործերը։ Հինգերորդ, վերացնել Երևան քաղաքում փողոցային առևտրի վրա դրված անօրինական արգելքը։ Վեցերորդ, չեղյալ հայտարարել Երևանում տեղադրված կրպակների ապամոնտաժման վերաբերյալ ընդունված որոշումը։ Յոթերորդ, դադարեցնել մայրաքաղաքի ճարտարապետական նկարագրի այլանդակումը և արգելել Երևանի կենտրոնում բարձրահարկ շենքերի կառուցումը։ Լսեք, այս հարցը կարող է մարդկանց շատ փոքր թվալ, բայց հասկացեք, այս հարցը և Հայաստանում օտարալեզու դպրոցների հարցը, եթե մնացած իրենց արածները մեր մարմինն էին ոչնչացնում, այս երկու հարցը մեր հոգին են ոչնչացնում, լեզուն և Երևանի ճարտարապետությունը։ Ութերորդ, օրենքով արգելել, այդպիսի օրենքներ կան քաղաքակիրթ երկրներում, օրենքով արգելել բարձրաստիճան պետական պաշտոնյաների
ազգային ժողովի պատգամավորների եւ տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների կողմից մամուլի միջոցների եւ լրագրողների դեմ դատական հետապնդումների հարուցման պրակտիկան սա խայտառակություն է ինչ որ տեղի ունենում Հայաստանում։ Հասկանալի է, որ առավել դժվարինը առաջին երկու պահանջների կատարումն է։ Հիշեցնեմ, արտահայտ ընտրությունների եւ ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու։ Այս երկուսն են ամենադժվարը։ Ուստի հարկ ենք համարում հայտարարել, որ մենք մաքսիմալիստ չենք, երբեք մաքսիմալիստ չենք եղել։ Եվ պատրաստ ենք լրջորեն վերաբերվել այդ արդիվ իշխանությունների առաջարկած ցանկացած ողջամիտ փոխզիջման։ Կրկնում եմ, ուշադրություն դարձրեք։ Մեզ դատարկ մանր մունր զիջումները չեն դատարակում։ Ողջամիտ փոխզիջման։ Ինչպես նշել եմ իմ նախորդ ելույթում, սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին Հայաստանի քաղաքական ճգնաժամի հաղթահարման հարցում լուրջ բեկում կամ վերջնական հստակեցում է տեղի ունենալու։ Այս պնդման հավաստիացումը դուք կստանաք հաջորդ հանրահավաքում, որը տեղի կունենա սեպտեմբերի 30-ին։ Հիմա մի բանել եւ վերջացնեմ, մի բանել եւ վերջացնեմ, լսեք, համաժողովրդական շարժումը, Հայ ազգային կոնգրեսը, թե ազատության մեջ, թե բանտերում, թե վտարանդիության մեջ, արել է հնարավոր ամեն ինչ մեր ժողովրդին այս մղձավանջից փրկելու համար եւ պատրաստ է այսուհետև եւս անելու հնարավորը կամ հնարավորից էլ ավելին։ Բայց դրանում վճռական խոսքը պատկանում է ձեզ, ժողովրդին։ Ես միշտ ձեզ հետ եղբայրաբար եմ խոսել, հավասարը հավասարի հետ։ Առաջին անգամն է, որ ոչ թե խնդրում, ուզում եմ ձեզ մի բան հանձնարարել։ Հանձնարարում եմ այս բանը եւ դա լինելու է ձեր քննությունը։ Ձեզանից յուրաքանչյուրը հաջորդ հանրահավաքին իր հետ բերելու է առնվազն 5 մարդ։ Առնվազն։ Արեք այդ բանը եւ դուք կհասնեք ձեր բոլոր նպատակներին։ Շնորհակալություն։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լսել ուշադիր։ Ուրեմն այսօր մենք որոշել ենք երթ չանել, որովհետև կարծում եմ այն էներգիան, որ մենք պետք է ծախսենք այսօրվա երթի ընթացքում, մեզ շատ պետք է գալու սեպտեմբերի 30-ին։ Հայաստանի հիմնադիր նախագահը կարծում եմ շատ պարզ ամեն ինչի մասին արտահայտվեց։ Եվ մենք այսօրվանից սկսում ենք պայքարի բոլորովին նոր փուլ։ Եվ ես համոզված եմ, որ մեզանից յուրաքանչյուրը այդ պայքարի փուլում իր անելիքը գիտի եւ իր անելիքը կանի։ Այժմ ես այս պահին դեռևս չեմ փակում հանրահավաքը։ Ես կարծում եմ, որ իմաստ ունի, որ մենք բոլորս այստեղ հենց հրապարակում քննարկենք, վերլուծենք, փոխադարձաբար ճշտենք այստեղից առաջին նախագահի կողմից հնչեցվածը
եւ համոզված վերլուծությամբ բաժանվենք իրարից։ Այժմ կընչի երաժշտություն, որից հետո միայն հանրահավաքը պաշտոնապես կհամարվի փակված։